Դարամես մարդկային հաղորդակցումը ունի երկու ձև, վերբալ և ոչ վերբալ։ Խոսկային ձևը իհարկե ավելի զարգացած է, ավելի կարևոր է, բայց կան հաջորդող ոչ վերբալ ձևեր, և հայացքը այդ առումով, աչքերը շատ ցուցադրական են։ Բոլոր ազգերի մոտ կա հայացքի, աչքերի նկատմամբ շատ արտահայտություններ պոեզիայի, արվեստի, գրականության տարբեր գործերում, բայց տեսեք, հայի աչքերի մասին են ասում փախիտ։ Հայի աչքեր, սիրուն աչքեր, սևանտ է ձեզ պատել դարեր, սև վիշտ է ձեզ տանջել, մաշել, ձեզնից ժպիտն առել տարել, լույսի լճակ, աչեր տրտում, այդ երբ դարձակ այդպես խնդում, հայի աչեր, սիրուն աչեր։ Աչքերը խիստ կարևոր օրգան են մարդաբանների համար, ռասայական դասակարգումների, էթնիկական բնորոշումների, մարդաբանական տիպեր բնութագրելու համար։ Մարդը ամբողջական է, և բնական է, որ մարդու մարմնի տարբեր մասերը, լինելով այդ ամբողջության մասնիկներ, անպայման ինֆորմացիա են տալիս այդ ամբողջության մասին։ Նույնը և աչքերն են, ուղղակի աչքերը ավելի երևացող են, և զարմանալի է, լինելով այդպես երևացող, լինելով այդպես արտահայտիչ, բայց հոգեբանության տեսանկյունից քիչ են ուսումնասիրված։ Բժշկության տեսանկյունից ուսումնասիրված են, նրանք հատուկ ձև կա, մեթոդ կա, որը կոչվում է իրիդիա դիագնոստիկա, այսինքն աչքի բիբի կառուցվածքի և ստրուկտուրայի հիման վրա անում են եզրակացություններ։ Արդեն ընդունված բան է դա, նույնիսկ կոմպյուտերիզված է, այն աստիճանը է ֆորմալիզացված, որ կոմպյուտերը նայում է և դուց է տալիս տվյալները, թե ցույց է տալիս, թե ինչ հիվանդություն ունի մարդը, որտեղ պարզվում է, որ աչքերի բիբերում արտահայտված է ներքին օրգանների վիճակը։ Հավանական է, դա նորմալ երևույթ է, մենք սովոր չենք ուղղակի, որ մարդու ամբողջության այդ բարդության մեջ կարող է առանձին մի որևէ մասնիկ բավականին շատ քանակով ինֆորմացիա կրել։ Ինչ ասել է հայի աչքեր, որ հատկանիշներ են, որոնք բնութագրում են հայի աչքերը։ Մարդաբանների համար դրանք առաջին հերթին մուգ գունավորումն է և լայն կտրվածքը։ Այս երկու հատկանիշներով հայերը միանգամայն տեղադրվում են հարավ-եվրոպայի դրասայի մարդաբանական տիպերի միջինացված ուրեմն տվյալների մեջ և առանձնապես չեն տարբերվում։ Հայի աչքերը, հայի հայացքը իհարկե ունի և ընդհանրություն և տարբերություն մնացած ազգերի հետ համեմատ։ Եվ ասեմ, իհարկե մեր աչքերում արտացոլված է և մեր անցյալը, բայց նաև մեր անցյալը ազդում է մեր ներկայի վրա, էլի աչքերի միջոցով, որովհետև փաստորեն տեսեք, ընդունված է, որ ամենացուցադրական կողմը հայացքի դա տխրությունն է։ Աչքերը ունեն այնպիսի հատկանիշներ, որոնք Եվրոպայի դրասայի մակարդակով կարող են ռեկորդակիր համարվել։ Որոնք են այդ հատկանիշները։ Առաջին հերթին դա հայի աչքերի մազածածկույթի փարթամությունն է, դեմս երկար թարթիչների և թավ ունքերի։ Բնորոշ է հայերի համար երկու ունքերի բաժանարարը, կթարմատը, որը իր զարգացվածությամբ համաշխարհային մաքսիմումի է հասնում և այդ առումով մեզ հետ կարող են մրցել միայն ավստրալիայի աբորիգենները։ Հայի զույգ աչքերը միմյանցից բաժանում է մի այնպիսի հզոր օրգան, ինչպիսին հայի քիթն է, որը հատկապես աչքերի անկյունների, ներքին անկյունների հատվածում իր հորիզոնական տրամաչափով դարձյալ համաշխարհային մաքսիմալ ուրեմն չափեր է դրսևորում։
առանձնահատուկ արտահայտչականություն է տալիս այնպիսի մի կարևոր հատկություն, ինչպիսին ասիմետրիկությունն է։ Մի աչքը մյուսից ավտոնոմ կկոչելու կամ ունքը մյուսից ավտոնոմ վարձրացնելու հատկությունը, այդ ասիմետրիկությունը ասեմ, որ դարձավ շատ հատկանշական է հայերին։ Հայի աչքերի թեքությունը, ակնակապիչների արտաքին և ներքին անկյունների և ըստ այդ աչքերի կտրվածքի և անկյունների թեքությունը, որ եթե մենք ուրվագծենք, սխեմատիզացնենք, միանգամայն ապլիկացվում է և համընկնում է հունական տրագեդիայի դիմակի հետ։ Հոգեբանության մեջ ըմբռնման օրինաչափություն կա, որը կոչվում է ապերցեպցիայի օրենք, այսինքն մենք ինչ որ բաներ ըմբռնում ենք մեր փորձից և մեր հուզական վիճակից ելնելով, այդ շատ գեղեցիկ հոգեբանական օրինաչափություն է։ Եթե մենք սովոր այստեղ, եթե նաև ընդունենք, որ դիրքորոշումներ կան ազգային պատմության կողմից տրված մեզ, ուրեմն համապատասխան, եթե դրան է գումարենք, որ զուտ կառուցվածքային մարդաբանական է, այսպես տեսանկյունից կամ ֆիզիոլոգիական տեսանկյունից, կառուցվածքը այնպիսին է, որ ավելի ուղղված է լինում թախծոտությունը ցույց տալու, բնական է, որ մենք արդեն կարող ենք ըմբռնել նույնիսկ ոչ թախից հայաց, որպես թախից հայաց։ Հայկական լեռնաշխարհի մեր նախնիների մարդաբանական տիպը ավանդված է ոչ միայն հնագիտական նյութերով և գրավոր սկզբնաղբյուրներով, այլև այն հետաքրքիր հնագիտական գտածումներով, որոնց վրա պատկերված է մեր նախնիների կերպարը։ Այս առումով շատ հետաքրքիր են և վաղ բրոնզե դարյան, և միջին բրոնզե դարյան, ուշ բրոնզի, երկաթի դարաշրջանի ուրարտական և նույնիսկ անտիկ ժամանակաշրջանների հնագիտական գտածումները։ Մասնավորապես հետաքրքիր է Քարաշամբի գավաթը, որտեղ ներկայացված է 23 անձանց կերպարներ։ Դրանք կլորագանք, կարճագանք, ընդգծված քթով և մեծ աչքերով անհատներ են, ըստ որում երկու խմբի մարդիկ նույնպես, որոնք պայքարում են մեկը մյուսի դեմ։ Ընդգծված է կլորագանգությունը, լայն ճակատը, քիթը, աչքերը և ըստ էության բացակայում է բերանը։ Հատկանիշ, որ կարծես թե պահպանվում է նաև ուշ շրջանի պատկերային և քանդակներում և փորագրություններում և դրվագումներում։ Այս առումով հետաքրքիր է ուրարտական նաև թիթեղների վրա արված մարդկանց պատկերները, որտեղ ընդգծված է աչքը, քիթը և չկա բերանը։ Եվ զարմանալի է, որ նույն պատկերագրությունը հազարամյակներ անց պահպանվել է նաև 19-րդ դարի հայկական եկեղեցական գորգերում։